Շնորհակալություն, ձեր խոսքում կարևոր թվեր ներկայացրեցիք, պարոն Քերոբյան, մասնարարապես որ ապրանքաշրջանառությունը 2.8 միլիարդի է մոտենում եւ նշեցիք որ 1.1 միլիարդ մենք ունեցել 8 ամսվա ընթացքում արտահան եւ նշեցիք որ դա կրկնակի ավելացել է, այսինքն ունեցել ենք մոտավորապես 550 միլիոնի, դարձել է 1 միլիարդ 100 միլիոն։ Ահա փոքրով չասենք։ Հիմա սա շատ լուրջ թիվ է, բայց հետաքրքիր բան ասեցիք, որ դրանով հանդերձ մենք դոնոր ենք դառնալ այլևս, այսինքն մենք ավելի քիչ ստանում ենք, ավելի շատ տալիս ենք ԵԱՏՄ-ին այդ ընդհանուր կասայում հավաքված գումարներից։ Մենք բացատրենք ինչու՞ն է խնդիրը, ինչի՞ պետք է մենք ավելի շատ տանք քան ստանանք։ Երկրորդը, իմ գործընկերը այդ մասին խոսեց, բայց ես մի քիչ այլ ասպեկտով նայեմ, մենք բազմահազար բողոքներ ունենք մեր պարզ քաղաքացիներից, որոնք անցնում են Ռուսաստանից Վրաստան սահմանը, եւ բողոքներ ունենք ռուսական կողմից։ Վրաստանում իրենք չեն բողոքում։ Ինչու՞ն է խնդիրը։ Մենք մեր քաղաքացիները բոլորը պարտավոր չեն իրավական բարձր գիտակցություն ունենալ կամ իրավական կրթություն ունենալ, բայց այն խնդիրները այնպես են կազմակերպել, որ անընդհատ լրացուցիչ գումարներ են վճարում։ Եվ կարող եմ ասել, հիմնական որ քննարկում ենք անտեղի գումարներ են։ Հիմա մենք իրավաբանական մի գրասենյակ չենք կարող, Վրաստանի դեսպանատան անելիքն ի՞նչ է, որտեղ մենք լարսում այդ իրավաբանական գրասենյակ չեն ձևավորում, որ մեր քաղաքացիներին օգնեն։ Այդ քաղաքացիներ դժգոհությամբ է գալի երկիր։ Մեր պիտի մենք մտածենք մեր քաղաքացու մասին։ Եթե 1.1 միլիարդի արտահանում ունենք, բայց մենք իրավունք չունենք դրա համապատասխան մոտեցում ունենանք նաև այս քաղաքական կոնտեքստին։ Շատ հարցեր կան, բայց ես երկուսը շատ կարևորում եմ ձեր արագ կազմակերպելու համար, որ մեր քաղաքացին այլևս Հայաստան գա բարձր տրամադրությամբ։ Շնորհակալություն։ Համեցեք, պարոն Քերոբյան։ Առաջինը չգրեցի։ Առաջին հարցը որն է։ Հա։ Շատ լավ։ Առաջինը, երբ Հայաստան դարձավ ԵԱՏՄ անդամ, այդ ժամանակ հենց այդ ժամանակ է որոշվել, թե ինչ բաշխում պետք է լինի ընդհանուր ԵԱՏՄ սահմաններից հավաքված մաքսատուրքի վերաբերյալ։ Եվ բավական երկար ժամանակ Հայաստանը ավելի շատ ստացող երկիր էր, քան տվող։ Այսինքն մինչև անցած տարվա օգոստոս-սեպտեմբեր ամիսը մենք ավելի շատ ստացել ենք, քան տվել ենք։ Եվ այդտեղ կա այսպիսի խնդիր։ Հիմա, երբ մինչև այս տարի, սովորաբար ինչ էր տեղ ունենում, հա, ասենք Հայաստան կամ ռուսական խոշոր ընկերությունները Ռուսաստանային ներմուծում ապրանքներ, որոնք նախատեսված են Ռուսաստանի եւ Հայաստանի նաեւ համար, եւ նաեւ ԵԱՏՄ այլ երկրների համար, եւ ստացվում էր, որ դեպի Հայաստան եկող բերի մաքսա զերծումը կատարվում է ռուսական սահմանի վրա։ Եվ ստացվում է, որ այդ ժամանակ մեր հասանելիք կոպիտ ասած մաքսատուրքի մի մասը ռուսներն են ստանում, Ռուսաստանի դաշտությունն է ստանում, եւ այդ ժամանակ, ասենք, տրամաբանական կլներ, որ մենք ավելի շատ ստանայինք։ Հա, տրամաբանական կլներ, որ մենք ավելի շատ ստանայինք, քան մեր սահմանների հավաքվածը, որովհետև շատ դժվար է պատկերացնել, որ ինչ-որ մեկը Հայաստան ապրանք կբերի եւ հետո կտանի Ռուսաստան։ Մինչև հիմա։ Հիմա մի քիչ փոխվել է իրավիճակը, մենք տեսնում ենք, որ այո, Հայաստան գալիս են որոշակի ապրանքներ, որոնք արտադրական ցիկլ անցնելուց կամ չանցնելուց հետո գնում են դեպի Ռուսաստան։ Հա, եւ այդ առումով այս պահին էլ ոնց որ կա ինչ-որ բացատրություն, ինչի պետքա մենք ավելի շատ տանք, քան ստանանք, բայց նաև այդ ամենը լուրջ գնահատականների կարիք ունի, որովհետև մեր պատկերացմամբ մենք, այո, եթե արդար հաշվենք, թե ամեն մի ապրանքը որտեղ է վերջում սպառվում, մենք այսօր ավելի շատ տալիս ենք, քան ստանում, բայց մենք այսօր սահմանափակված ենք այն պայմանագրով, որը որ Հայաստանը ստորագրել է ԵԱՏՄ մտնելիս, բայց իհարկե ես արդեն նշեցի, որ մենք աշխատանքներ ենք տանում, որպեսզի նոր խոսակցություն բացվի, նոր քննարկման ցիկլ բացվի, եւ մենք կարողանանք այդ հարցը
վերանայել եւ ավելի արդար մոտեցում ձևավորել։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, ես ստիպված եմ այս հարցին մի քիչ ավելի դիվանագիտորեն պատասխանել։ Գիտեք, որ մանավանդ վերջին 4-5 տարվա ընթացքում մեր կառավարությունը ամեն ինչ անում է արելա, որպեսզի Հայաստանում ձևավորվի հնարավորինս բարենպաստ բիզնես միջավայր, եւ ոչ միայն բիզնես միջավայր, այսինքն միջավայր, որտեղ մարդիկ կարող են հանգիստ ապրել, աշխատել, չվճարել ավելորդ գումարներ եւ զարգանալ։ Եվ այդ միջավայրը իհարկե այս տարի իր արդյունքները որոշակիորեն տվել է, որովհետեւ մեր բազմաթիվ հայրենակիցներ հետ են վերադարձել Հայաստան, ինչպես նաեւ մենք ունենք նոր բնակիչներ ոչ հայ ազգի, հա, որոնք նախընտրել են Հայաստանը հենց միջավայրի պատճառով, հա, որտեղ այդ միջավայրը ամեն ինչով իրենց ձեռնտու է, այսպես ասենք, եւ բարեհաճ։ Այդ է պատճառը, եւ իհարկե մենք չենք կարող այլ երկրի միջավայրում մեծ փոփոխություններ իրականացնել, եւ նաեւ գիտենք, որ այո, թե մեր դեպի Հայաստան եկող ընկերությունները եւ մարդիկ, թե Հայաստանից դեպի Ռուսաստան արտանում իրականացնող ընկերությունները եւ մարդիկ անհարկի բյուրոկրատիայի միջով են անցնում։ Շնորհակալություն։ Փոքր արձագանք։ Շնորհակալություն, պարոն Քերբյան, խնդրում եմ շատ արա, արտգործնախարարության այդ համատեղ կազմակերպեք Վրաստան, Հայաստանի դեսպանատան միջոցներ։ Բայց այդ սահմանը հիմա Ռուսաստանը եթե չի անում, ուրեմն այդ քաղաքացին պետք է անպաշտպան։ Պարոն Բագրատյան, այստեղ ներկա նաև արտգործնախարարության գլխավոր քարտուղարը, ում դուք նաև այս հարցը երևի անպայման այդ հարցով խնդրում եմ ձեր մոտեցումները, եւ հնարավորինս արագ կազմակերպենք ինչ-որ բան մեր քաղաքացիներին օգնելու համար։ Շնորհակալություն։